Ինչ? Ինձ ոչ մի բան չես կարաս։ Լավ։ Լավ մնացեք, հետո կշփվենք։ Եթե ցանկություն ունեք, եթե շփվելու է, դուք եք շփվենք։ Հիմա ով է երկրորդն, ձեր քուչը դաս ծիրապիրան, որով է երկրորդ։ Միրոպեն։ Կարկի իրա, միրոպե, կարկե մրաբ։ Առաջինը ձեզ։ Առաջինը ձեզ։ Իմ ելույթի ժամանակ նախիա խոսք։ Ձեր ելույթի ժամանակ դուք կոռեկտության սահմանները չպետք է անցնեք, դուք պետք է խոսեք հարցի մասին։ Դուք պետք է խոսեք հարցի մասին, որը որ դրված է քննարկման։ Երբ որ հարցեր կունենաք, հարց ու պատասխանի ժամանակ կքննարկեք։ Սա ազգային ժողովի ամբիոնը չի։ Հետո։ Հետո այդ։ Վերջ։ Բան ունեք ասել օրակարգի հարցի վերաբերյալ, խնդրեմ։